Բարի երեկո հարգելի հերոստատիտեղներ, կրկին եթերում ես եմ և կրկին խոսելու ենք մշակույթից։ Այսօրվա հյուրս գեղեցկուհի մի հայուհի է, ով բացի գեղեցիկ կին, գեղեցիկ մայր լինելուց նաև երգչուհի է, դիզայներ է և գործարար կին։ Այսօրվա հյուրս Անահիտ Սիմոնյանն է, բարև ձեզ Անահիտ։ Շնորհակալ եմ, որ հյուրս եք, գիտեմ ձեր զբաղվածության աստիճանը, բայց այնուհանդերձ մեր հանդիպումը կայացավ, շատ ուրախ եմ, ինչպես եք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար, ես շատ լավ եմ, շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եմ։ Մեծ սիրով Անահիտ, պիտի ասեմ, որ Անահիտին մենք երկար էինք սպասում, որովհետև անելիքներ և ասելիքներ շատ ունենք, կարծում եմ, այո։ Նա սկսենք նրանից, Անահիտ, որ տարիքից երգեցիք և ինչու որոշեցիք հենց զբաղվել երգարվեստով։ Սկսել եմ երգել 10 տարեկանից, երբ դեռ Ռուսաստանում էինք ապրում, այնտեղ հաճախում էի կուլտուրայի տուն, հետո արդեն մասնակցում էի մեր քաղաքին նվիրված համերգների և տարբեր կուլտուրական միջոցառումների։ Մշակութային միջոցառումներին, այո, այո, մշակութային միջոցառումների, հետո 2004 թվականին վերադարձանք Հայաստան, ես այստեղ շարունակեցի երգել, հաղթանակի զբոսայգում էի երգում, հենց երեխաների համար և ինչ համար շատ ուրախ եմ, դա ինձ համար շատ վառ և հետաքրքիր շրջան էր, այնուհետև ընդունվել եմ երգի պետական թատրոն Արտուր Գրիգորյեվիչի մոտ, այո, ավարտել եմ երգի պետական թատրոնը և ընդունվել եմ կոնսերվատորիա Ռայսա Մկրտչյանի դասարան։ Հրաշալի։ Այո, և ավարտել եմ կոնսերվատորիան և շարունակել եմ։ Լարժեք պրոֆեսիոնալ երգչուհի կարիերա եք ունեցել և ունեք։ Այո։ Հրաշալի։ Այդ ընտանիքի անդամներում կան մարդիկ, ովքեր ևս զբաղվում են երգով, արվեստով, պարով, չգիտեմ։ Պրոֆեսիոնալ ձևով ոչ, մայրս և քույրս շատ լավ ձայն ունեն, իրենք շատ գեղեցիկ կարողանում են երգել, բայց պրոֆեսիոնալ առումով ոչ, հայրս էլ հայ համայնքի ղեկավարն է, Սուրգուտ քաղաքի, և 2015 թվականին, ի դեպ ասեմ, որ հայրս այն առաջին մարդն է եղել, ով կանգնեցրել է մեր քաղաքի կենտրոնում արձան հայ-ռուս ընկերության բարեկամության նվիրված, ոնց խորհրդանշող արձանը, այո, այո, որի բացմանը, ի դեպ ասեմ, ներկա էր պարոն Բաբուխանյանը, ինչի համար մենք շատ ուրախ ենք և հայրս էլ պարոն Բաբուխանյանին շատ սիրում և հարգում է իր ես վստահ եմ, դա փոխադարձ է, Անահիտ։ Այո։ Հրաշալի բան եք ասում, այժմ ինչով է զբաղվում ձեր հայրը։ Այժմ նույնպես շարունակում է լինել հայ համայնքի ղեկավարը և տարբեր ուրիշ բիզնեսներ արդեն այնտեղ Ռուսաստանում։ Այո, հրաշալի է։ Անահիտ, տեսեք ինչքան բուրն է ձեր ներկայացրած կենսագրականը, երկի պետական, այնուհետ կոնսերվատորիա և այլն, իսկ այժմ ինչով եք զբաղվում, կարծես թե չեք երևում։ Այժմ հարգելի պատճառներով եղավ փոքրինչ դադար իմ երգարվեստում, բայց արդեն վերադառնում եմ, սկսել եմ նոր երգեր անել, նոր գործեր և շուտով արդեն կհանձնեմ հանդիսատեսի դատին։ Իսկապես սպասենք անակնկալներին, հրաշալի է։ Ասացի գործարար կնոջ կերպար, այս փխրուն մարմնի մեջ ուժեղ կին, ով կարողացել է իր բիզնեսը ստեղծել և դուք, եթե չեմ սխալում, եթե սխալում եմ ինձ ուղեք, առաջին այն մարդն եք, ով հիմնեց խանութ, ով ստեղծեց այն միտքը, բրենդը հայկական տառերով հագուստների և այլն, և այլն աքսեսուարների։ Ինչու փակեցիք խանութը, ես գիտեմ, որ մեկ շաբաթ է ինչ դուք որոշել եք այլևս փակել խանութը և չաշխատել, այո։ Այո, իրականում սկսեմ ավելի սկզբից, 2013 թվականին ես ստեղծեցի իմ բրենդը, որի հիմքներ հենց հայկական տարերը և հայկական զարդանախշերը և խորհրդանիշները, մենք ամեն կերպ փորձում էինք օգտագործել հայկականը նորաձևության մեջ և դարձնել իրեն ավելի ժամանակակից, որպեսզի երիտասարդությունն էլ դա կրի և ամբողջ աշխարհը ինչու ոչ ճանաչի մեր հայկական տարերը և զարդանախշերը։
Իդե բասեմ լայն ճանաչում ունեցավ ձեր բրենդը, այո։ Շատ լայն ճանաչում ունեցավ, ես շատ ուրախ եմ եւ հպարտ եմ, որ ես դա արել եմ։ Ճիշտ է, սկզբում ինձ շատ դժվար էր, որովհետեւ տարբեր տեսակի քարկոծանքների հանդիպեցի հենց այդ պատճառով, սկսած մնացած դիզայներներից, ովքեր որ դա մեղադրական տարբեր նյութեր էին տեղադրում իրենց էջում, որ չի կարելի օգտագործել հայկական տարերը, բայց անցավ ժամանակ եւ այսօր բոլորը, ես վստահ կարող եմ ասել, բոլոր հայ դիզայներները օգտագործում են հայկական տարերը եւ զարդանախշերը նորաձևության մեջ եւ իրենց հագուստներում։ Եղավ շատ տարբեր իմ ճանապարհը, ես շատ ուրախ եմ, որ ունեցել եմ իմ բրենդը, զբաղվել եմ հագուստով, ես դա շատ սիրել եմ։ Տարբեր էր եւ լավ օրեր եղան եւ իհարկե ոչ այդքան լավ օրեր, տխուր օրեր եմ ունեցել, բայց այդ ամեն ինչը ինձ բայց հաղթահարել եք։ Այո, իհարկե, այդ ամեն ինչ ինձ ստիպել է ավելի ուժեղանալ եւ ավելի վստահ քայլերով գնալ առաջ։ Անահիտ, ինչու փակեցիք խանութը, չէ՞ որ դուք այդքան ուժ ներդրում, տարիների քրտնաջան աշխատանք եք դրել այդ խանութի, այդ գաղափարի վրա, որը ի դեպ ծաղկել է, ինչու։ Այո, գիտեք, ամեն ինչ, այն ինչ ունի սկիզբ, ունի նաև իր տրամաբանական ավարտը։ Ես ճիշտ ասած արդեն հասկացա, որ ուզում այլ ուղությունով գնալ իմ բիզնես ոլորտում, ավելի տարբեր բաներ եմ ուզում անել, որոնք որ նոր են, որոնք որ ինձ ավելի ընդլայնվելու հնարավորություն կտան։ Այո, չնայած նրան, որ օրեր առաջ, երբ որ մենք հավաքում էինք այդ ամեն ինչը մեր խանթի մեջից, իմ դերձակները եւ աշխատակիցները շատ հուզվել էին եւ ես նույնպես, որտեւ ես ունեմ դերձակներ, ովքեր որ 10 տարի շարունակ ինձ հետ աշխատել են եւ մենք կարելի ասել, ոնց որ մի ընտանիք էինք դարձել եւ իրար հետ մեծացել էինք, իրանց երեխաներին էինք ամուսնացրել, թոռներ էին ունեցել եւ այլն։ Շատ հուզիչ էր, բայց ես նայում եմ առաջ եւ ես քայլում եմ առաջ։ Երևի թե ուրեմն դա էր ճիշտ, որ այդպես որոշեցի, կարծում եմ, որ ճիշտ որոշում եմ կայացրել, ժամանակի ընթացքում արդեն կներկայանա իմ նոր բիզնեսով։ Ես վստահ եմ, որ դուք նոր գաղափարներով դեռ ասելիք կունենաք։ Գիտեք, ամենահրաշալի բանը որն է, որ կոլեկտիվում աշխատակազմում լինում են համերաշխություն, ինչ ձեզ մոտ եղել է, բոլորի հետ համերաշ ջել։ Ես միշտ աշխատել եմ այնպիսի մթնոլորտ ստեղծեմ իմ աշխատավայրում, որ ոչ մեկ աշխատանքի գալուց ցենց չուզենալով չգա այդտեղ, այլ հակառակը, մենք բոլորս ցենց մի ընտանիքի պես ենք եւ ճկնաժամերել ենք անցել իրար հետ եւ այդ պատերազմական ժամանակաշրջանը, կովիդի ժամանակաշրջանը, բայց մենք միշտ մնացել ենք սպլաչոնի, կներեք ռուսերեն մեջ բերմերս համար, բայց մենք միշտ մնացել ենք սպլաչոնը եւ իրար թեվութի կունք տալով գնացել ենք առաջ։ Անահիտ, մի քիչ թերևս գուցե ձեզ համար ոչ այդքան ցանկալի թեմայի պիտի անդրադառնամ, բայց շատ կցանկանամ, որ նաև իմ հեռուստադիտողները լսեն այդ պատմությունը անմիջապես ձեզանից, որովհետև բոլորովին վերջերս համացացում տարածվեց ձեր նկարը ձեր որդու հետ Դուբայում հանգստանալուց, եւ որը եղան շատ տարբեր արձագանքներ, ի դեպ ասեմ, մարդիկ կային, որոնք շատ նորմալ էին դրան վերաբերվում, ինչը իսկապես նորմալ է, մարդիկ կային, որոնք դա քննադատում էին, փնովում էին եւ այլն։ Դա ինչ էր, դա ինչ պատմություն էր։ Իհարկե կպատմեմ, Հայկոյի կորստից 7 օր անց, երբ որ ես հասկացա, որ իմ երեխան այնպիսի հոգեվիճակում է, որ եւ ես այնպիսի հոգեվիճակում ենք, որ այլևս չենք կարողանում անգամ տանից դուրս գալ, ու միակ երկը ինձ համար իրեն երկրից դուրս հանելն էր, միակ մոտիկ տեղը Դուբայն էր, ես որոշեցի, որ սուս ու փուս գնանք Դուբայ, իրար հետ մեր վիշտը, մեր ցավը կարողանանք ապրել եւ միմյանց հույս տանք, որ կյանքը դեռ շարունակվում է։ Մենք մեկնեցինք Դուբայ, ես խնդրեցի իմ տուր օպերատորին, որպեսզի այնպես հյուրանոց մեզ ընտրի, որ հայեր չլինեն,
ցավոք սրտի պատկերացնելով արդեն ինչ կլինի հետագայում, եթե մեզ այն տեսնեն։ Եվ նա ընտրեց մի հյուրանոց, որտեղ պիտի որ չլինեին հայեր, բայց կային մի ընտանիք, կար մի ընտանիք հայերի, որը հենց առաջին իսկ օրը, մենք այդ օրը եկել էինք նոր հյուրանոց և սպասում ենք մեր բանալիներին, սենյակի, ես հենված աթոռին, երեխաս կողքս, իրենք այդ լուսանկարը նկարել էին թաքուն, ահա, և որքանով որ ես գիտեմ, վաճառել էին լրատվականներին, ինչը ես տեսա հաջորդ օրը, երբ որ արթնացանք, ամբողջ համացանցով այդ լուսանկարներ և շատ ու շատ տարբեր վերնագրերով տարածված։ Ես միանգամից դիմեցի հյուրանոցի security-ին, ասելով, որ ես ուզում եմ այս կամերայից նկարած վիդեոն, ես ուզում տեսնել ով ամեզ նկարել, արդեն ենթադրում է, որ պետք է հայեր լինեն, էլ ուրիշով կար ամեզ նկարի, էլի։ Իրենք հանեցին այդ վիդեո տարբերակը և ես տեսա, որ դա իրոք հայեր էին, և ես դիմեցի ոստիկանությանը Դուբայի, որովհետև այնտեղից էլ իմ մեջ այնքան շատ ցավ կար այդ պահին, ու իրանք ոնց որ այդ իմ բաց վերքի վրա աղլցրեցին, շատ ցավոտ էր, ու բնականաբար այդ պահին ուզում ես դու էլ ցավացնես, ես դիմեցի ոստիկանությանը, ոստիկանությունը եկավ, իրենց հրավիրեց կոնֆերենց զալ, որտեղ իրենք փորձեցին տարբեր արդարացումներ գտնել և փորձեցին ներողություն գտնել, խնդրել ինձանից, խնդրելով, որ ես իրենց խղճամ, ինչին ես պատասխանեցի, դուք ինձ խղճացիք, այո, դուք ինձ և իմ երեխային խղճացիք, երբ որ այդ լուսանկարը նկարեցիք և տարածեցիք, ինչ էր մեր արածը, մենք ընդհանրապես եկել էինք, որ մեր վիշտը ապրենք իրար հետ, առանձին մի հատ տեղ, որտեղ որ ես կկարողանամ իրան այդ ստրեսից հանել, որովհետև մենք շատ դժվար օրեր ենք ունեցել, ես երբեք չեմ, ոնց ասեմ, ընդունել զոհի կարգավիճակ, կամ երբեք չեմ բացվել մինչև վերջ հանդիսատեսին և պատմել, թե մենք ինչ օրեր ենք ապրել, բայց հավաստիացնում եմ, ես թշնամուս չէի ցանկանա նման օրեր ապրել երբևիցե։ Եվ բնականաբար իրենց վրա այնտեղ բացվեց քրական գործ, որովհետև Դուբայում շատ խիստեդրված է հարցը, երբ որ լուսանկարում են Կապչունի ու Կապչունի անգամ, եթե դու տուրիստ ես, հետագայում ես պարզեցի, որ այդ մարդիկ Սարյանի վրա գտնվող ամենամեծ ծաղկեսրահի սեփականատիրոջ կիններ և իր ընկերուհին։ Իսկապես։ Այո։ Ես չգիտեմ ինչ էմոցիաներ ապրեցի այդ պահին, դուք անձամբ ճանաչում էիք։ Մենք անձամբ չենք ճանաչում իրար, հենց այդ էր խնդիրը, որ այդ պահին ես չէի ճանաչել նրա, հետո բնականաբար արդեն ճանաչեցի, իրականում չգիտեմ իրանք ինչ շահեցին դրանից, մեր կյանքը, մեր այդ 7 օրը այդեղ, որ պետք է մենք փորձենք վերականգնվենք, մենք 7 օրը գնացել ենք ոստիկանություն, չգիտեմ ոստիկանությունից դատարան և այլն, նրանով, որ իրենք փչացրեցին մեր, ոնց որ ասեց, այդ վերականգնողական շրջանը, ես չգիտեմ իրենք ինչ շահեցին, բայց Աստված իրենց դատավոր։ Գիտեք ինչ անահիտ։ Այդքան ասում։ Իհարկե։ Բայց ես մի բան ասեմ, առհասարակ ամեն մարդ իր վիշտը յուրովի է տանում։ Դուք փորձել եք ձեր վիշտը, ձեր ցավը, ձեր կորուստը, ձեր երեխայի հետ միասին անցկացնել բոլորից հեռու, պարփակվելով ձեր մեջ։ Դա ոչ ոքի գործը չի և ոչ ոքի քննարկման թեման չի, դուք տանը կպարկեք այդպես աթոռին, թե հյուրանոցում, Դուբայում և այլն և այլն։ Ցավալի է, գիտեք, դարձել են մի տեսակ չարակամ, հատկապես կանայք կանանց նկատմամբ։ Եվ այն միտքը, որ դուք ասացիք ուժեղ կին, այո, ուժեղ կնոջը կարծես մեր հասարակությունը մերժում է, համաձայն եք։ Ես ամբողջովին համաձայն եմ ձեզ հետ, ես էլ եմ այդ հասկացել, որ ինձ մոտ տպավորություն է, որ մեր հասարակությունը սիրում է զոհի կարգավիճակով կանանց, և եթե որոշակի
ցավա լինում քո կյանքում, մարդկային կորուստ տա լինում, դու պետքա պարփակվես քո մեջ եւ չշարունակես ապրել։ Եթե դու շարունակում ես հանուն քո որդու ապրել, աշխատել, եւ հանուն ինքդ քեզ համար, իհարկե, ինչու ոչ։ Այո, դա չի ներվում հասարակության կողմից, այդ իմ համար շատ ցավալի է, որ ուժեղ եւ եթե մի քիչ էլ գեղեցիկ ալինում կինը, դա արդեն աններելի է ուղղակի։ Որոշ կանանց կողմից ես լիարժեք հասկանում եմ ձեզ, որովհետև ոչ ձեր չափ, բայց ես ինքս ունեցել եմ այդ հարցակումը, կանանց հարցակումը ինձ վրա, երբ քաղաքը կան դաշտում եմ գտնվել, երբ գտնվել եմ որպես հասարակական գործիչ եւ այլն, այդ լավ բան է սանում, քեզ վիրավորում են, չես անում, ասում են, բայց ինչու չես խոսում, խոսում ես, ասում են, դու սուս։ Այսինքն ոչ մի կերպ չես կարող իրենց քիմքը, իրենց կապրիզները բավարարել կներեք բարիս համար, բայց սա այս պարագայում տեղին է։ Ինչու մենք դարձանք այսպիսին, ես չեմ կարող։ Հասկանում եք, այն որ նստում են համակարգչի ետևում եւ այսպես ճաշ եփող зерքերը հետո քսում են իրենց վրա, գալիս են մի երկու ված բար գրեն մեզ, ձեզ, մեր մնացած հայ կանանց, ովքեր կայանում են, ովքեր փորձում են ինչ-որ բան անել, բացի ճաշ եփելուց, նաև ստեղծագործել, երգել, պարել, նկարել, չգիտեմ, խաղալ, ներկայացնել, իրենք փորձում են դա, այսպես ձերքերը մաքրում են գոգնոցի վրա, սկսում են վատ բարերը գրել, հետո նորից գնում են, այդ սկսում են միսը խառնել, հասկանում եք որակը։ Հասկանում եմ, ինչը իմ համար շատ ցավալի է, ես այդպես չեմ տեսել հայ կնոջ կերպարը, ես իմ պատկերացման մեջ ինքը ուրիշ կերպ ա եղել ու առհասարակ։ Ես շատ բան նաև տեսնում եմ երկրից դուրս, ինչպես կարող են հայերը հայերի հետ վերաբերվել, հայը հային ինչպես կարող է, չգիտեմ, ասենք վիրավորել, քցել, այո, այդ շատ ցավալի է իմ պատկերացման, իմ աշխարհում մի ուրիշ այլ այլ կերպ ա եղել, այո, այո։ Անայդ չեմ հասկանում, դուք օգնեք, այդպեսին ենք եղել, բացահայտվել ենք, թե նոր ենք դարձել այդպեսին, թե համացանցը տվեց հնարավորություն շատերի դեմքերը բացահայտելու։ Կարծում համացանցը, ինչքան ինտերնետը զարգացավ, այնքան հնարավորություն տվեց մարդկանց, եւ քանի որ մեր երկրում չի պատժվում պարկեշ ձևով նմանատիպ վատ կոմենտները, չգիտեմ, ասենք մարդուն լուսանկարել, տեղադրել եւ այլն, մեր երկրում այդ օրենքը չի աշխատում, դա էլ է շատ սխալ։ Դրա համար ամեն մեկը, ով որոշում է մյուսին վիրավորի, զրպարտի, չգիտեմ, արժեքա զրկի, ինքը կարողանում ամտնել եւ այդ իրա նեգատիվը թողնել տվյալ մարդու էջում եւ դուրս գալ։ Լավ, ինքը դրանից ի՞նչ է շահում։ Երջանկանում է, օրը կայանում է, այ ձեր ասածը, որ մարդիկան երևի հանգստանում են դրանց, ես չգիտեմ, գիտեք ինչից է դա գալիս, իմ կարծիքով երբեք երջանիկ կինը, ով որ երջանիկ է իր ամուսնության մեջ, իր կյանքում, իր աշխատանքում, երբեք անգամ ժամանակ չի տրամադրի ուրիշ կնոջ կյանքը փորփրելով կամ ինչ-որ նեգատիվ մի բան գրելով։ Շատ ճիշտ եք, ես կիսում եմ ձեր կարծիքը, շատ ճիշտ եք։ Անայդ, մի հարցազրույցի ժամանակ դուք խոսեցիք այն մասին, որ Լուսահոգի Հայկոյի ընկերները կարծես անտարբերության են մատնել ոչ թե ձեզ, այլ ձեր զավակին։ Այո, իհարկե, խոսքը ընդհանրապես իմ մասին չի եղել, խոսքը եղել է Արմանի մասին։ Այո, ինչը նորից եմ կրկնում եւ ասեմ, որ այդ հարցազրույցից հետո մի քանի հոգի փորձել են գրել եւ զանգահարել, որպեսզի տեսնեն Արմանին, ինչը շատ ծիծաղելի էր, պարզապես ավելի լավ էր դա չանեին։ 3 տարի շարունակ ոչ մեկ այն ընկերները, ովքեր որ ախպերներ էին համարվում եւ այլն, որևիցե մի օր Արմանին չեն զանգարել, պարզապես հարցնեն ոնց ես։ Արման արդեն մեծ տղա է, իր հեռախոսը համար ունի, բոլորը գիտեն իր հեռախոսը համարը։ Էլ չեմ ասում հանդիպումների մասին, որ ես այդ հարցազրույցի շրջանակներում էլ ասացի, որ իմ պատկերացման մեջ ուրիշ ձև էր ձևավորված, թե ոնց կլիներ հետոն, իմ կարծիքով, որ ընկերները, որոնք որ միշտ Հայկոյի կողքին են եղել, Հայկոն իրենց կողքին ա եղել, թե լավ թե վատ օրերին, իրենց ընտանիքների կողքին, գոնե ինչ որ կերպ
Արմանի այդ բացը պապայի կարողանան լրացնել։ Գոնե ինչ որ տղայական բաներ կա, որը երեխան տեսնելով որ մայրը չի կարող տալ, այո, մայրը չի կարող, իհարկե ես ուզենամ։ Խոսքը դրա մասին էր եւ փառք Աստծո, որ մենք դրա կարիքը ոնց որ չենք էլ ունեցել։ Իմ հայրս իմ տղայի կողքին է, իմ քրոջ տղան իմ տղայի կողքին է, եւ մենք հրաշալի է, բայց ընկերները, պատարիների ընկերությունը։ Ես չգիտեմ, արդեն շատ թերահավատորեն եմ մոտենում յուրաքանչյուր այդպես ընկերներ ասվածին։ Շատ ցավալի է։ Այո, ընկերները միայն ուրախության մեջ չեն, էլի որ պետքա կողքիդ լինեն։ Այո, եւ միակողմանի չի լինում ընկերությունը։ Ես շատ լավ եմ հասկանում դուք ինչ եք ասում, Անահիտ։ Անահիտ, եկեք խոսենք մի քիչ դրականից, կարծես ձեզ ամեն կողմից փորձել են նեղացնել, ոչ թե մտածված, այլ ստացվել այնպես, որ նեղացել եք դուք։ Ներում եք, բացեք թողնում։ Բնականաբար միայն կարող եմ ասել, որ Աստված կարող է ներել կամ չներել, եւ միշտ ասել եմ, թող Աստված լինի դատավոր այդ մարդկանց։ Ես երբևիցե ոչ մեկին անգամ խոսքով վատ բան ես չեմ ասել, անգամ եթե վիրավորվել եմ, ես պարզապես թերթել եմ այդ էջը, այդ մարդկանց այդ էջի մեջ միասին, եւ անցել եմ առաջ, եւ Աստված շատ արդար է։ Հետագայում ես տեսել եմ, թե իրենց հետ ինչ ա եղել, եւ ոնց որ իրենք ուրեն եւ այո, այ իհարկե, իհարկե, բումերանգի օրենքը շատ ճիշտ է աշխատում։ Իհարկե, եկեք պատկերացնենք մի այսպիսի իրավիճակ, եթե գար գնացքը, ում կվերցնեիք ձեզ հետ այս կանգառում, այս կանգառից ում կվերցնեիք ձեզ հետ։ Տղայիս միայն գնացքը դեպի ուր էր գնալու, ուր որ դուք եք ուզում, ում հետ կգնալ, տղայի հետ։ Այո, Անահիտ, ես ցանկանում եմ, որ դուք լիարժեք գնաք ձեր տղայի հետ ամբողջ կյանքում, ձեր ձեռքիվ տված։ Ես ցանկանում եմ, որ այլևս երբևէ այդ հարվածները մեջքում, որ ստացել եք, չկրկնվի եւ չզգաք։ Շնորհակալ եմ շատ։ Ես ստանց եմ դա ցանկանում, եւ ուզում եմ հասկանալ արդեն գործարար կին Անահիտից մենք ինչ սպասենք, որովհետեւ երկիչ Անահիտից հասկացանք, որ մոտ օրերս լինելու են նոր տեսահոլովակ, երգ եւ այլն։ Իսկ գործարար Անահիտը ինչ է անելու։ Չեմ ուզենա փակագծերը բացնեմ, թե ինչ եմ պլանավորել, բայց իմ հաջորդ բիզնես պրոյեկտը լինելու է շատ ավելի լայն, այսպես կարող եմ ասել։ Ես հաջողություն եմ ձեզ ցանկանում։ Շնորհակալ եմ շատ։ Եվ շնորհակալ եմ այս գեղեցիկ եւ հուզիչ հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Իսկ մենք կհանդիպենք խոստանալու։